Anca telefon abi. Okey. Thank you.
Ախպերես, միշտ գիտակ մի խաղ, հա գնդակով։
մտա, այդքան անցել է դավ։ Oh,
մոտ ընկերսա։ Չելե խաղում են։
Thank you.
Արգիշ դանիմաս մի հելի չերև ալու, կամերայի տակա, կամերայի տակա չերև ալու, անիմաս մի հելի, ստեղ այլ է դրվատը, ստեղ այլ է դրվատը, չէ, դե ծուշի կարը. Լավնե, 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 Stop!